Մեր բոլոր նոր թողարկումները դիտեք kisabatslusamutner.com կայքում։ Գնանք, ես քանի աշկս բացա, իմ երեխու վրա տունը կտակեմ։ Էս իմոր ընդհանրապես ինքը մի բազամ ջուր է չտվել։ Ինքը շատ անմարկային բաներ ունի առաջ։ Իր ամերը շունչը փչում էր արդեն, շատ վատ վիճակում։ Ես զանգեցի, ասի գոնե արի մորդ մի բաժակ ջուր տուր։ Ինքը չեկա, երկու հատ կտակ կա, մեկը 2010 թվականին ա եղել, մյուսն էլ 2018 թվականի հունվարի 8-ին։ Կեսուրս ոչ ադեկվատ վիճակում, տարել են, գրել են իրանց թորան վրա։ Ձեզ տատին նորմալ ադեկվատ վիճակում չի, ես չեմ կազմի։ Բա որ չես կազմի, ինչի ես այդ հունվարին կազմել։ Եվգենիայի կտակը դիտեք այսօր երեկոյան կիսաբաց լուսամուտներից ներս։